Լիզինգներ քեշբեքով, ահա Արարատ բանկի այս տարվա առաջարկը Լիզինգ Էքսպո 2025 բոլոր սարքավորումները մեկ հարթակում ցուցահանդեսին։ Եռօրյա էքսպոյի ընթացքում Արարատ բանկի տաղավարի մոտ այցելուներին կդիմավորեն լիզինգի փորձագետները, տրամադրելով խորհրդատվություն և պատասխանելով ֆինանսական վարձակալության հետ կապված բոլոր հարցերին։ Ունենք քեշբեքի տարբերակ, օրինակ էլեկտրոմոբիլների պարագայում 10%-ի մասին է խոսքը։ Եվ ունենք արևային կայանների, էլեկտրոմոբիլների լիցքավորման կայանների դեպքում 15% քեշբեք։ Նշեմ, որ այս պրոդուկտին զուգահեռ հնարավոր է նաև լիզինգները տրամադրել տնտեսության արդիականացման ծրագրի շրջանակներում, այսինքն լիզինգառուն համ հնարավոր է օգտվել պետության կողմից աջակցությանը, որի մասին բոլորս գիտենք, սուբսիդավորվող լիզինգների մասին է խոսքը, և դրան զուգահեռ ունենալ քեշբեք։ Արարատ բանկի գործադիր տնօրենի տեղակալ Բագրատ Ճզմաչյանի խոսքով լիզինգի շուկան դինամիկ զարգացող շուկա է, որը մեծ տեմպով է զարգանում։ Մի 3-4 տարի առաջ լիզինգով աշխատող կազմակերպությունները ընդամենը 1-2 կային մասնագիտացված կառույցներ և մի 3-4 հատ բանկ ընդամենը, այսօր արդեն այդ շուկայում աշխատում են գրեթե բոլոր բանկերը և մի քանի վարկային կազմակերպություններ։ Այս տարի Արարատ բանկը ներկայանում է բացառիկ առաջարկով՝ Զեբի հետ համագործակցության շրջանակում առաջարկելով լիզինգի գրավիչ պայմաններ մինչև 35% հետվճարի քեշբեքի հնարավորությամբ, որը կազմված է երկու մասից։ Առաջին մասը մինչև 15% տրամադրվում է այն լիզինգառուներին, որոնք նպատակային են օգտագործել, ներդրումը արդեն գտնվում է Հայաստանում և պատրաստ է շահագործման, իսկ քեշբեքի երկրորդ մասը մինչև 20% հավելյալ քեշբեքը նախատեսված է Արցախից տեղահանված մեր հայրենակիցների համար։ Արարատ բանկը իրականացնում է Եվրամիության բիզնեսի համար նախաձեռնություն՝ Զեբ վարկային գիծ ծրագիր, հիմնական միջոցների ձեռքբերում, տրանսպորտային միջոցներ, սարքավորումներ, գյուղատնտեսական տեխնիկա, էներգախնայող շինարարական աշխատանքների իրականացում, բացառությամբ բազմաբնակարան շենքերի։ Իսկ ԳԵФ ծրագիրը ներառում է կանաչ տնտեսության ներդրումներ, նվազագույն 20% էներգախնայողություն ապահովող տեխնոլոգիաներ, ջերմոցային գազերի արտանետումների նվազեցում, ռեսուրսախնայողություն, ջրօգտագործման, նյութերի կիրառման, թափոնի առաջացման կրճատում, հետվճար լիզինգի գումարի մինչև 15%-ի չափով, արևային ջրատաքացուցիչների, էլեկտրական տրանսպորտային միջոցների լիցքավորման ենթակառուցվածքների, արևային մարտկոցների համար հետվճար լիզինգի գումարի մինչև 10%-ի չափով էլեկտրամոբիլների ձեռքբերման դեպքում։